Հարկ է եղել։ Իհարկե, եղբայր, բա եկել ենք։ Կարելի է ձեզ սրանից նվիրել։ Բա ոնց չի կարելի։ Շնորհակալ եմ։ Անեծակ սա։ Ուրախ եմ։ Զոհված երեխու ծնող Առաքելյան Ժորայի 19 տարեկան։ Որտեղ է զոհվել։ Զոհվել է վերջին 42-րդ օրը Շուշվա, այն հենց այն վերջի բոյը մե միակ Իմ տանկը, որ խոնարհում մտավ ու եմ, էլ այդ երեխեն Խոնարհում չեկավ։ Գնացու չեկավ։ Ուրեմն մենք 2001 թվին երեխի հիշատակին մի հատ հուշահամալիր սարքեցինք։ 2021-ի երեխ։ Կներեք, 21-ի։ Մի հատ հուշահամալիր ենք սարքել, բեսեդկա իրա խաչքարով եւ այլն եւ այլն։ 1000 քառակուսի մետր տարածք, այդտեղ մուսրանոց է, երկրաշարժի ժամանակ բերել են մուսրը, թափել, պլանիրովկա ենք արել, լիցք արել, սարքել եւ այլն եւ այլն ու բեսեդկա սարքել։ Մինչև առ այսօր չեն կարել սեփականաշնորհ։ Այդ երեխի անուն, այդ մի Եղբայր, կտոր բայց մի հողը րոպե էլի շարժել։ կներեք, բայց տենց սկզբից պետք է սեփականաշնորհ էլ նոր սարքել։ Ամենայն հարգանքով, բայց դա բան է, չէ՞։ Վերջը հանրային ապօրին է։ Համայնքային հող է, բայց համայնքային հող է։ Նկատի ունեմ մի հատ մենք դրախաստեր։ Չէ, կարա, եթե չէ, դուք բայց կարգ բան հարգելիս չասի, կարգ կա։ Ամենայն հարգանքով խոնարհվում եմ ձեր առաջ, ձեր տղայի առաջ, բայց կներեք, էլի, այնուամենայնիվ մենք պետություն ենք, մի քիչ պետական կարգով, չէ՞։ Հազար ներողություն, ամեն մեկն էլ Ես հասկանում եմ չենք ձեզ, բա կարա։ ոնց է այսօր արդեն աճուրդի դրվել։ Աճուրդի Գնահատում է արվել, Եղբայր, աճուրդի դրվում է, աճուրդի դրվում է, այդ աճուրդի դրվածողի հողը, փողը մտնում է համայնքային բյուջե։ Համայնքը, մի րոպե, մի րոպե։ Կմուծեինք այդ փողը։ Եղբայր, դե մենք է ժամանակին մարդիկ այնքան բողոքում են հանրապետությունում 30 դրամով, 50 դրամով համայնքային հողերը վաճառում էին։ Մեզ է գրում էին համայնքները։ Այդքան էր, որովհետև մենք էլ ասցինք չի լինի, Գյուղացին էր վաճառում, ով էր վաճառում, Չէ, ով է վաճառում, համայնքը, պատասխանատու համայնքը։ չէ, ես ասում ով վաճառում։ Չէ, գինն էր տենց, գինն էր տենց։ Մենք էլ ասցինք չի Դե լինի, բանի վաճառվել հետ կանչեք, դե ես ասել աճուրդի մասնակցենք լայ։ Եղբայր, բա այն ժամանակ մասնակցեի։ Բա ես Համայն 3 դեպս միլիոն փող են ուզում այդ մի կտոր հողի, հիմա իրար կամ էլ դե եկեք Եղբայր, բայց բիսեդկեն թող բոթեն նստեն ջուրը։ Մենք ենք ուզել։ Չեմ բոթի ոչ մեկ լցնի ջուրը, բայց դա սեփականաշնորհ էլ չի լինի։ Կանեն։ Մենք նրան ենք գնում, որ Նկատի ունեմ, նկատի ունեմ, Պրոստը պետք է մի ուղղակի քիչ խնդրում ենք, կարգով, էլի։ նմանատիպ հարց է։ Միգուցե չի կարելի, որ ասի, քո երեխեն իր կյանքն է զոհաբերել, ես Եղբայր, այդ պետության կողմից քեզ նվեր։ Դա ճիշտ ձևակերպում չէ, էլի, ճիշտ ձևակերպում չի։ Կամ օրենք մշակում, Ճիշտ ձևակերպում չի մի քիչ։ Դե, չգիտեմ, չգիտեմ։ Հարցը նուրբ է, զգայուն է, համայնքի հետ էլ պետք է մտածենք տենց դեպքերում։ Բայց ասում եմ, դա տենց ճիշտ ձև չի, որ կառուցել ենք, պետք է սեփականաշնորհել։ Հենց անմիջապես երեխի բերել կոհակավոր ու այդ տարածքը դիմել ղեկավարության։ Շատ լավ, հասկանում եմ, բայց հիմա դուք եք ասում։ Կմտածենք, կմտածենք, բայց դա պարզ հարց չի։